43 հատ էր գալիս։ 43 արդեն հասել են։ Ընդհանուր թիվը։ Ընդհանուր մեզ երկու տրոլեյբուս է մնացել, որ հասնեն։ Եվ շատ շուտով այս բոլոր տրոլեյբուսները անցնում են արդեն երթուղիներ եւ մեր վերջին հին տրոլեյբուսը մենք Այսինքն 45 այսօրվա մեր երթով ճանապարհում ենք 45-ն է։ 40, 45 նոր տրոլեյբուս Երևանում։ Նորերից։ Չէ։ Այսօր Ավտոբուսով է։ վերջին հներն ենք։ Ավտոբուս եմ նստել։ Այսօր էլ, չէ՞։ Հենց այսօր իսկապես։ Չէ։ Հենց այսօր չէ, բայց այս ամսվա ընթացքում արդեն վերջնականացնում ենք։ Բայց մի տեղ պահեք, մի հատ թանգարանում կա այդ առաջարկը։ Բարև ձեզ, բարի լույս ձեզ։ Լավ եք։ Աջով, աջով։ Այս նորերը ակումուլյատոր ունեն առանց 60 կիլոմետր։ Բանը երեկ Նուբարաշեն էր գնացել, շտանգեկ իջեցրել էին։ Որ կանգնում էին, միտեղ մեկը կանգնում էր, հոսանք գնում էր, միանգամ սպասանում էր առաջ։ Իսկ որտեղից են նորերը, պարոն։ Բարև ձեզ։ Ես Չինական է։ Բանը, հա, մի հատ էլ կարելի է մանրուքից ստանալ։ Նա ես ուզում եմ Վերցրեք։ թարգմանությունների որակի վրա ձեր ուշադրությունը դարձնել։ Ես ինչո՞վ։ Սա բանն է։ Մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր։ Չէ, լավ, սկսենք սրանից ես։ Սա ավելի ճիշտ է։ Նայեք, այս ձեր օգոստոսի 8-ին ստորագրած հռչակագիր, նայեք, այստեղ սխալ է գրված։ Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահի հռչակագիրը չի, ինքը չպետք է լինի, ինքը որպես վկա է։ Այստեղ անգլերեն տեքստն է։ Այս որտեղից է։ Ձեր կայքից։ Շատ լավ, շնորհակալ եմ, ուշադրություն կդարձնեմ։ Ուշադրություն դարձրեք, հետո ես ուզում եմ ասեմ, որ ոչ ոք չի կարդում թարգմանությունները, նայեք ձևակերպումը Հայաստանի եւ հեսա ականատես եղանք, ոչ մեկ, ոչ մի անգամ, ոչ լրագրող, ոչ մեկ այդ ականատես բառը չի օգտագործել, բոլորը ասում են վկա։ Նշանակը որ ոչ ոք չի կարդաց այդ տեքստը։ Շնորհակալ ենք շատ, կնայենք, կնայենք կուղղենք։ Լավ է։ Այնտեղ բաներ կա։ Այդ այդ ուզում եմ ասեմ, այդ սխալները անցնում են սահմանադրություն։ Հասկացա ձեր միտքը։ Իրավունք չկա սահմանադրությունում։ Բա ինչ կա։ Որտեւ այդ համընդհանուր մարդու իրավունքների հռչակագրից արտագրել են, թարգմանության մեջ սխալ են թույլ տվել։ Այստեղ գրած է everyone right has a of to right to work. Work, ստորակետ։ Իսկ հայերենում չկա։ Միանգամից այս free choice-ն է գալիս, յուրաքանչյուր ոք Աշխատանքի ազատության արդար Հա, նպաստացում։ բայց Չէ, գրած է work աշխատանքի ստորագրետ։ to work, Ստորակետ։ աշխատանքի Հա, հա, ստորակետը չկա։ Այո։ Չէ, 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 ստորակետը միտքը չկա, free ձուլված choice է, of ճիշտ է, employment։ ինչ որ մի հատ նրբություն կա կորել է, էլի։ Բայց անցել է այդ արտագրել են սահմանադրության մեջ։ Ու հետո ես այդ միանգամից ուշադրություն չդարձրեցի, տրամաբանական սխալ է դա։ Յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք եւ այլն, բայց խոսքի օրինակ Պարագվայի քաղաքացիները չէ, յուրաքանչյուր ոք։ Հա, Բայց այդ այդ արդեն այդ դեպքում վերաբերվում է նաև Պարագվայի քաղաքացուն, Չէ, բայց որովհետև իրավունք չունի ըստ սահմանադրության Ունի, Հայաստանում ունի, ոնց չունի։ աշխատանք, չէ, պետք է թույլտվություն Հա, բայց այդ իրավունքը պետք է իրացնելու ձևը ուրիշ է, այդ դեպքում այդքան էլ տեն չի։ Հենց յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք։ Մեր սահմանադրության մեջ դրույթներ կան, որոնք վերաբերվում են Չի վերանում։ վերաբերվում են միայն քաղաքացուն, եւ կան իրավունքներ, որոնք վերաբերվում են նաև Իրավունքը, եթե մարդ իրավունք ունի, ինքը կարող է իրականացնել կամ չիրականացնել։ Չէ, բայց Ոչ մեկ չի կարող սահմանափակել։ Օրենսդրության սահմանված կարգով, եթե հետո մենք ասում ենք, որ օտարերկրացին աշխատանքի իրավունք իրացնելու համար պետք է ստանա աշխատանքի թույլտվություն։ Բայց իրավունք ունի, այո։ Իրավունք ունի։ Այն դեպքերում համաձայն եմ, բայց ականատեսն ու վկան մենք մտածել ենք ճիշտ ասած, ահա վերջը թարգմանիչները մեզ համոզեցին չկա։ Բարև ձեզ։ Բայց ականատեսը դա կարգավիճակ չի։ Ուրախ եմ։ Ինչպես է։ Նա մեկ հատ նկարվել է։ Այո, Գոնե քարտեզ ներկայացան նվիրեմ ձեզ, բուկլետ էլ տվեք։ Բուկլետ էլ։ Այո, մեկ հատ նկարվենք հաճիս։ Գնա մեկը նկարել։ Շատ շնորհակալ եմ։ Հաջողություն քեզի։ Շնորհակալ եմ։ Հաջողություն ունենաք։ Բարի լույս ձեզ։ Քարտեզ նվիրենք ձեզ։ Մերսի, բայց որ Ղարաբաղն էլ լիներ, լավ կլիներ։ Հայաստանի ինքնիշխան տարածքն է։ Վայ, բացես։ Շատ, շատ։ Գնացինք։ Գնանք, որովհետև Գորու Մատենադարանի մոտ է։ Որտեղ է։ Գորու Մատենադարանի մոտ։ Շատ շնորհակալ եմ։ Այո։ Ուշանում ենք, բայց արդեն։ Երազանքս երկրորդ անգամ է կատարվում, նկարվում ենք երկրորդ անգամ պարոն վարչապետի հետ կարելի է ձեզ գրկել։ Մենք ձեր հետ ենք։ Շնորհակալ եմ, քարտեզ է։ Քարտեզ։ Այ ջան։ Գնանք նկարել հաճիս։ Տիկին այդ բարև ձեզ, ինչպես եք։ Լավ եղեք, լավ օր ձեզ։ Գնացինք։ Շնորհակալ եմ, լավ եղեք։ Մի րոպե, ինձ իմ ձեռները զբաղված լինելը խանգարում է, ստեղ աղբար կղչկա։ Հիմա օրինակ այն քարերը ստեղ ինձ սիրուն կլինի, չէ՞։ Թումանյանը ամբողջը Բարև ձեզ, այս մի րոպե, բարև ձեզ։ Իհարկե, լավ օր ձեզ, լավ եք։ Ես եմ շնորհակալ։ Այդ գցեիք էլի։ Մի րոպե քարտեզ։ Բարև ձեզ, լավ օր ձեզ։ Տուր այնտեղ կլինի աղբաման կգցենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրա մեր տրոլեյբուսը, հենա տրոլեյբուս, չէ։ Հենա աղբար կղկա։ Հələ, եկանք միանգամից մեկ, այս բանն է, Երևանը։ Այս սրանք պետքա դուրս գան։ Քաղաքից դուրս են գալու, մենք ավտոկայաններ ենք։ Ժորժ ջան, բոլորը պատրաստ եք, չէ՞, վճարելու, որովհետև Բնական։ վարորդը չի քշի։ Իմ տեղը կստանաս։ Այո, իհարկե։ Սիսակ, դու էլ իմ տեղը Ես երեք հատ գնել եմ, հա։ Ես Վայ, քարտս, քարտս։ Հա։ Հեռախոսով բա երեկ ասում էին, Թելցելով։ Թելցելով չէ, չունի։ Ինչո՞վ։ Ձերը երաշխավորված ես պահում։ Չեմ փորձել, չգիտեմ, բայց Երեկ քարտս չստացա։ Իրա դեպքում անվճար չի։ Չի։ Բազմազավակ եմ ասում։ Հա, բայց պետք է գնամ, պետք է գնամ բան անեմ, չէ, թուղթ անեմ։ Հա։ Փորձում եմ պիտի անչափահաս լինեմ, բան անեմ։ Հա, բա ոնց։ Բա անչափահասության ցենզ էլ ոնց աշխատի։ Լավ է, եղանակ է։ Էլի մի հատ բուկլետ, մի հատ քարտեզ մոտս լինի։ Բարև եղբայր։ Այս հանգարտ։